Կարդում եմ մեզ բոլորիս ծանոթ Մաթեոս ավետարան 12 գլուխ 20 խոսք եւ 21 խոսք Մաթեոս 12:20-21 Ջախջախված եղեգը պիտի չփշրե Պլպլած պատուգը պիտի չմարե մինչեւ որ դադաստանը հաղթության հանե եւ հեթանոսները անոր անվանը պիտի հուսան Ես խոսքեր ասում եմ Տեր Հիսուսը։ Մենք ըստ Սուրբ Գրքի տեսնում ենք սիրելիներ, կա որ մարդին Աստված է ջախջախում, կա որ մարդին մարդն է ջախջախում, կա որ Սատանան է ջախջախում։ Եդեմական պարտեզում Սատանան ջախջախեց մարդին։ Եմ մարդը հավասարված զրոյի, Եմպես ջախջախեց, որ դրախտից դուս վրընդվավ այդ խեղշ մարդը։ Հետաքրքիր է աստված ինչպես է ջախջախում մարդին, եմ մարդ ինչպես է ջախջախում մարդին։ Այս ջախջախումը, որ գրված է, սա խոսում է Աստծո մասին։ Ջախջախված եղեգը պիտի չփշրի, այսինքն պլպլած պատուգը պիտի չմարի, մինչև դադաստանը հաղթության հանել։ Մենք տեսնում ենք այս երեք ջախջախումներ Աստվածաշնչում։ Աստվածաշնչում ոչ մի տեղ չկա գրված, որ Աստված իր կամքով ուզում է մարդկանց նեղություն տալ։ Երեմիա մարգարության մեջ Տերը խոսում է եւ սովորացնում է, որ Աստված երբեք իր կամքով նեղություն չի տար մարդկանց որդիներին չի տրտմեսնում։ Երեմիա 3:33-ն է գրված։ Մենք հանդիպում ենք Հոբի գրքի մեջ 3-րդ գլուխ 33 խոսք, 3-րդ գլուխ 33 խոսք։ Մենք Հոբի գրքի մեջ հանդիպում ենք այսպիսի զորավոր համարի։ Երեմիա 3:33։ Երեմիա 3 ողբ չեմ ասել, հազար անգամ ներողություն։ Ողբ Երեմիա 3:33 Եվ Հոբի գրքում գրված է 36:5-ում Ահա Աստված հզոր է, բայց մեկը չի արհամարե, անիկա հզոր է սրտի զորությունով։ Ամբողջ Աստվածաշնչում մենք տեսնում ենք, որ Աստված ոչ մի մարդի իր կամքով նեղություն չի տվել։ Բայց տեսակ ինչ է գրված իր որդու մասին։ Եսայի 53:10-ում գրված է։ Եսայի 53:10-ում։ Բայց Տերը հաճեցավ, այսինքն հաճություն ուներ Աստծո առաջ։ Ինչը։ Զանիկա ծեծելով ցավերյու մատն է, անոր անձը մեղքի համար զոհանել են ետքը, սերում դիտեսնե, երորը պիտի երկացնե, ու տիրոշ կամքը անոր ձերքով պիտի հաջողվի։ Աստված իր որդուն ջախջախում է, հանուն մեզ, որպիսի մենք կյանք ունենանք, Աճեցավ ծեծելով ցավերի մատն է, անորանձը մեղքի համար զոհանել։ Աշխարհում տարբեր մարդիկ տարբեր բաներ համար զոհ են ելնում։
մարդիկ հինուխտում իրանց երեխաներին կուրքի համար զոհում էին։ Բայց Աստված իր որդուն զոհում է մեղքի համար, ջախջախում է մեղքի համար, որպիսի սերուն տեսնի։ Այդ սերունդը մենք ենք, ասենք փառ Տիրոջը։ Մարդը պետք է ուրախ լինի, որ Աստված ունի Հիսուսի հարության կյանքին մասնակիցը, հարության փառքին մասնակիցը, սիրելիներ։ Մենք տեսնում ենք Աստված ինչ անխնա ջախջախեց իր որդուն, բայց ոչ մեկին իր կամքով նեղություն չի տվել։ Բայց Տերը հաճեցավ իր որդուն ջախջախել, մեղքի համար զոհանել։ Մեղք Աստծո համար ամենատելի բանն է, ամենազզվելի բանը, բայց ինքը կամեցավ իր որդուն մեղքի համար ջախջախել, որ ես ու դու կյանք ունենանք։ Սա Աստված, ես Աստվածաշունչ ուսումնասիրելով տեսնում եմ մի կարևոր գիծ կա Սուրբ Գրքի մեջ։ Ամեն մարդին չի, որ Աստված կուզի ջախջախել։ Օրինակ, ինչու Աստված Հակոբի 12 զավակներից մեկին ջախջախել որոշեց, միայն Հոսեփին։ Ինչու Հոսեփին կամեցավ, այն 11-ին չկամեցավ։ Ինչու Հակոբին ջախջախել կամեցավ, բայց Եսավին ոչ։ Ինչու Մովսեսին ջախջախել կամեցավ 40 տարի։ Աստված մարդկանց, ամեն մարդին չի, որ ջախջախում Աստված։ Մարդը պետք է ուզի խաչվել Քրիստոսի հետ։ Մարդը պետք է կամենա խաչվել Քրիստոսի հետ։ Մարդը պետք է ցանկանա մեռնել Հիսուսի համար։ Մարդը պետք է ամբողջ սրտով ուրանա Հիսուսի համար իրան։ Պետք է տրվի Հիսուսին։ Հիսուսը ջախջախում է նրան, ով համաձայն է։ Եթե ես աշխարհասեր մարդ եմ, ի՞նչ ջախջախի։ Ի՞նչ ջախջախի ինձ։ Նա Հովսեփին մարդին էր ջախջախում, որպեսզի Հովսեփին սարքեր մի հիանալի շվի և նրանով ինքը փառավորվեր երկեր։ Աստված իր ընտրյալ մարդկանց է անում։ Սա լուրջ ճշմարտություն է։ Ամեն մարդի չի անում Աստված։ Տեսեք, ինչքան դժվար էր Հակոբի համար, ինչքան դժվար էր Հոսեփի համար։ Հակոբի կինը մեռել էր Ռաքելը։ Ինչքան ծանր էր, ողբ էր, դրանից հետո որոշեց իր Հովսեփ որդու մի հատ գեղեցիկ պատմության գործի։ Նա չէր պատկերացնում, այդ պատմությանը այունով կդնեն իր դեմը։ Ուրախանում էր, ցնցում էր Հովսեփը, բայց մարդի սարքած պատմությանը Աստված վրից հանեց և գցեց գուբը։ Պետք է այդ պատմությանը հագցնի Աստված։ Այսօր շատ մարդիկ քեզ գովում են, քեզ փառավորում են, քեզ պատմության են հագցնում։ Եթե դու Աստուզած մարդն ես, այդ պատմությանը վրիցդ հանելու Աստված։ Եվ ողբում էր Հակոբը, մինչև Հովսեփին տեսնելը ողբում էր, տրտմում էր, լացում էր, չկա իմ Հովսեփ որդիս։ Աստված և ջախջախում էր Հակոբին, և ջախջախում էր Հովսեփին։ Սա Աստծու ձեռն է։ Աստծու ձեռը պսակվում է վերջում օրհնությամբ և զորությամբ։ Աստված կամեցավ ջախջախել նաև Նոյին, ասեմ, Հոբին,
շատ ծանր էր դա։ Սա անհասկանալի է, բայց Աստված ճաղճախում է, բայց շիպշրում։ Ճաղճախում է, բայց շիպշրում։ Նա ուզում է ճաղճախել քո միջի մեղքի բնության զորությունը, ճաղճախել քո եսը, ճաղճախել քո փառքը, ճաղճախել քո ունեցածը, քո մարդկայինը, մարնավորը, ճաղճախել է ուզում Աստված։ Բայց դու չես ուզում, Տերը տանելու է ճանապարհով, եթե դու ուզում ես խաչվել Հիսուսի հետ, ուզում ես մեռնել Հիսուսի հետ, ուզում ես կյանքը տալ Հիսուսին, տալ մեկին, որը քեզ համար մորթվել է, որը քեզ համար ջախջախվել է, անարգվել է, մորթվել է, այրուն է թափել, գնել է քեզ իր այրունով, նա ջախջախվել է քեզ գնելու համար, քեզ էլ ջախջախում է, որ հավիտյան ազատվես քեզնից։ Տեսեք, Հովսեփին, երբ որ Աստված գցեց բանտը, բանտը գցելուց ինչ տեղ ունեցավ, սիրելներ։ Լսեք, ինչ ա խոսում Հովսեփը, ինչ ասում Հովսեփը, այդ տառապանքների մեջ ինչ ա սովորել Հովսեփը, այդ տառապանքների մեջ Աստված, լսեք, ինչ ա սովորեցրել այս մարդին։ Երանի մենք հոգևոր մարդիկ դառնայինք լուրջ և գնայինք այս ճանապարհով, լսեք ինչ ասում։ Եվ Հովսեփը առաջնեկի անունը Մանասե դրավ, քանզի սավ, Աստված ինձ մորցուց իմ բոլոր վշտերս իմ հորստունը։ Ճաղճախելով իր բոլոր վշտերը ուրացրեց, մոռացրեց։ Եվ տեսեք ինչ ասում։ Աստված իմ տառապանքիս երկրի մեջ աճեցուց զիս, գրված է ծննդոց 41 50-52 խոսքերը, 41 գլուխ, 52-52 խոսքերը։ Եթե տեսեք, այդ նույն գլխում ինչ ասում։ Եվ որ Հովսեփ պատասխան տա փարոնսավ, ոչ թե ես, Աստված դիտա խաղության պատասխանը փարավոնին, այնպես էր ճաղճախել, որ փարավոնյան հարստությունը, ճոխությունը, շփեղությունը, այդ ամեն ինչը նրա հոգում տեղ չգտավ։ Լսեք, զուգադիպություն եմ բերում։ Հովությունից Հովսեփին բերեց, սարքեց, փարավոնի աթոռին ստրեց։ Բայց Մովսեսին հակառակ, փարավոնի աթոռին իջցրեց, սարքեց հովիվ։ Աստված գիտի ում ինչպես ճաղճախի, որպեսզի նա ընտիր անոտ դառնա։ Ես ուզում եմ, որ բոլորդ այնպես նվիրվեք Հիսուսին, այնպես հավատաք Հիսուսին, որ Հիսուս կամենա ձեզ ճաղճախել։ Ես նորից եմ գրգնում, ամեն մարդի, որ չէ Հիսուսը ճաղճախելու է, եթե դու աշխարհասեր ես, մարդասեր ես, քեզ ինչ ճաղճախ, առանց այդ էլ սատանան քեզ ճաղճախել է մեղքով, սատանան քեզ ճաղճախել է, մեղքի գերի ադարձրե, ստրուկ ադարձրե, անենց աջաջախե շուն չտել չի երևում, քեզ Աստված ինչ ճաղճախի։ Աստված ճաղճախում է իր ընտրյալներին, իր սրտի համեմատ մարդկանց։ Աստված ուզում է, որպեսի մեզ, ես չեմ տեսել, օրինակ, ով էր Եսավը, Եսավը դաշտի մարդ էր, որսոտ մարդը, իրա համար ինչ կար, աբուրը կարևոր էր, անդրանեկությունը կարևոր չէր, իրան ինչ էր, ամբողջ կյանքում ինչ ապրեց, ինչ հասկացավ Հովսեփը, Եսավ ինչ հասկացավ, ոչ ինչ չհասկացավ, բայց Հակոբը անցավ ճանապարհ, նրա համար կոչվավ Իսրայելի Աստված, նրա անունը դրվավ Իսրայել, Աստծու է մարդկանց, մարտնչեց և հաղթեց, մարդ Աստծո դառավ։ Ես էլ եմ ուզում Աստծո մարդ դառնամ,
որոշի աստոմար դառնաս, աստոմար դինես, քարոզիչը դեռ աստոմար չի, երեց եպիսկոպոսն է դեռ աստոմար չի նշանակում լել, առաքյալն էլ, աստոմարդը, աստում պաշտող մարդը, աստու հետ ապրում, իր հոգու աշխարում թագավորը նստած է աստված, իր հոգու աշխարում քայլում է աստված, ապրում աստված, նա իր հավիտենական հոր նպատակով է ապրում, հավիտենական հոր ցանկությամբ ապրում, նա ուզում է աստծու մարդ դառնա, աստվածաշնչում ամենաթանկ մարդը աստծու մարդը, աստծու մարդը աստծու բարեկամն է, աստծու ընտրյալն է, աստծու աչքերը երկակնդի վրա, աստծո մարդկանց վրա է, Հովսեփին ինչքան հալածում էին, ինչ գցում էին, աստված նրա հետ էր, փառավորվի նրա անունը, փառավորվի նրա անունը, մենք ուզում ենք աստծո մոր դառնանք, որ աստված մեզ հետ ապրի ու քայլի, ես ուզում եմ, որ բոլոր ստեր նստածները ուզենան փափական աստծո մար դառնալու, ոչ թե երկելով Երևան, քարոզելով Երևան, չգիտեմ ինչերով Երևան, դու երևա, որ աստծու մարդ ես, աստծու պաշտող ես, աստծու ամբողջ հոգովեությամբ սիրող ես, աստծու երկրպագողն ես, աստծու հոգու աշխարհում կրողն ես, աստծու խորանն ես, աստծու տաճար ես, և աստված քայլում է հոգու աշխարհում, փառավորվում է նա, հոգին հարություն է տվել, հոգի նստած է երկնավորների մեջ, և ճաշակում է աստծու երեսից, աստծու լույսից, աստծու կյանքից, աստված Քրիստոս իր կենացածն է, իր կյանքի ջուրն է, նա ապրում է դրանով, աստծո մարդ եմ ուզում դառնաք բոլորդ, աշխարհի մարդ, մարնավոր մարդ լինելը հեշտ գործ է, բայց աստծո մարդ լինելը, մարդը պետք է ամեն ինչ ուրանա գնա Իսուսի հետևից, ամեն ինչ թողի գնա Իսուսի հետևից, մենք մարդ ենք, թույլ ենք, տկար ենք, բայց եթե ուզում ենք աստծո մարդ դառնալ, աստծո հետ ապրել, աստված մեզ կճախճախի, ինձ մարդ կսարքի, ինձ աստծո մարդ կսարքի, որ դու էլ կզարմանաս, օրինակ մի հատ հարց տամցես, Հովսեփը իր մտքով երազ տեսավ, հելա ուրախ ուրախ պատմեց, թեկուզ հետ իր երեխություն էր պատմեց, անգամ Հագոբը նեղացավ իրանից, իր հերը, բայց ուրախ ուրախ պատմեց, աստված ես մարդի հետ ծրագիր ուներ, ես մարդի հոգին ուզում էր աստծու հետ ապրել, դրա համար ջախջախելով տարավ, հասցրեց նրա մտքով կանցներ, փարավոն երկրորդը լներ, նստեր նրա ներսը, ներսի աշխարհն է կարևոր, նրա ներսը աստծո գահը դարավ, հասկանում եք, նրա ներսը աստված նստավ նրա հոգու գահին, դրա համար այդ փարավոնի գահ իր համար զիբիլ էր, աստված նստել էր իր հոգու գահին, փառավորվի նրա անունը, այնպես ապաշխարի, որ աստված նստի իմ ու քո հոգու գահին, հալելույա Իսուսին, աստված սա է ուզում, եղբարներ քուրեր, այս բոլոր ուսուցումները, այս բոլոր պաշտամունքները, օրհնությունները մի բանի համար են, որ ինձ ու քեզ սարքի աստծո մարդ, և աստված նստի մեր հոգու գահին, փառավորվի նրա անունը, ես փափագում եմ, ես ուզում եմ, ինչ ուզում անի, թող տանի աստված, իր ուզած ճամփով, ինչ տանջանք ուզենա գտա, ինչ խաս ուզենա գտա, մինակ
Դավիթյան Աստված իմ հոգու գահին նստի թագավոր։ Հալելույա Հիսուսին։ Այս հավատքը թող մտնի ձեր մեջ։ Այս փափագը մտնի ձեր մեջ։ Այս կարիքը մտնի ձեր մեջ։ Այս ծարավը մտնի ձեր մեջ, որ դու հասկանաք, ինչի մար եք ապրում։ Մարդը եթե այս նպատակը չունի, նա աննպատակ մարդ է։ Աստված հավիտենական դարերից առաջ կամեցել է ինձ հետ մեկանալ։ Ես էլ պետք է փափագեմ։ Աստված իմ գահին, իմ հոգու գահին նստի թագավորների թագավորը, տերերի տերը, հզորների հզորը նստի իմ հոգու գահին։ Սա կարևոր հարց է։ Աստծո մարդ արեք, սուտի մուտի հավատացյալ, մի խափեք ձեզ, նվիրվեք տիրոջ, տրվեք տիրոջ, փափագեք, գիշեր ցրեք մտնել Աստծո խորանի մեջ։ Ես նայում եմ Սուրբ գիրքը, ինչու հետաքրքիր է Հեսուն, Հեսուն ապրեց մի հրաշալի կյանք։ Աստված նրան չասեց, Մովսեսին ման, բարձացի դեռ եւ մեռի, դու քանան չես տեսնում, այդ բանը չասեց Հեսուն, Աստված նրան։ Հեսուն մի մարդ էր, որ տեսեք իր նվիրվածություն եմ ուզում ցույց տալ Սուրբ գրքում։ Իր փափագը, իր ձգտումը, իր աստվածապաշտությունը ինչքան բարձր էր, նայեք ինչա գրած։ Եվ Տերը խոսեր Մովսեսի հետ դեմ արդեմ, ինչպես մարդն իր բարեկամի հետ խոսեր, եւ Մովսես նորեն բանակ դառնար, բայց անոր ծառան նավեի որդու Հեսու պատանին խորանի մեջ են չէր հեռանում։ Պատանի էր, ելից 33-ի 11-ը, պատանի էր, բայց խորանից չէր հեռանում, նա փողոցը չէր հետաքրում իրան, եթե իրան հետաքրում էր Աստծո մարդ դառնալ, Աստծո հետ ապրել, Աստծո խոսքի խորանի մեջ գնալ։ Դրա համար երիտասարդներ, հոգով թո Սուրբ Հոգին գործի ստեղ, բացվի մեր հոգու աչքերը, մենք տեսնենք խոսքի խորանը։ Այս ուսուցումները, որ եղավ ես տասորում, երրորդ օրն այսօր, տասերորդ օրը վաղը, համարյա տասերորդ օրն է, այս օրերում եղավ, որ դուք սովորեք Աստծո խոսքի խորանի մեջ մեծանալ, չլնեիք դուրս ցույց տայիք, ես էլ փոքր Մովսեսն եմ, նա մեծանում էր այդ խորանում, մտեք խոսքի խորանը, Սուրբ գիրքը ձեր սրտերում, ձեր տներում, նրան պահեք ձեր սրտի մեջ, ձեր հոգու մեջ, որ նրան խոսքը մտնի ձեր հոգու մեջ, ձեր հոգու աշխարը կառուցի Քրիստոս խորանը, կառուցի Սուրբ հոգու բնակարան, Քրիստոս անկյունաքարով, Քրիստոս հիմքով, Քրիստոս եկեղեցու գլուխով, եւ ես ու դու Քրիստոսի ոսկորներից ու մարմնից ենք, փառավորվի նրա անունը, նա մեր Աստվածն է, մեր գլուխն է, մեր սքանչելի Քրիստոսն է, մեր փառավորյալների փառավորյալն է, նրան նման չկա աշխարհում, նրան նման միայն ինքն է, անկրկնելի, անզուգական, նրաման չկա, նրաման գեղեցիկ, գեղեցիկ տղամարդ, աշխարհի բոլոր մարդկանց գեղեցկությունները գումարես, կանանց գեղեցկությունը գումարես, Հիսուսի գեղեցկության մոտ զիբիլ է, սիրահարվեք Քրիստոսի վրա, տրվեք այդ գեղեցիկների գեղեցիկին, այդ սքանչելիների սքանչելին, Սուրբ գրքում մի համար է գրված, ես այդ համար ուղղակի ուզում եմ մի փոքր խոսել ձեզ հետ, ասում եմ, նրա անունը պետք է կոչվի սքանչելի, խորհրդակից, հզոր Աստված, հավիտենության հայր, խաղաղության իշխան, հետաքրքիր է, ինչի սքանչելի վերջում չի գրած,
Խորտակիցքի վերջում չգրեց։ Շատ հետաքրքիր գրեց այդ համարը։ Ամենասքանչելին աշխարհում սքանչելի բնություն, սքանչելի մարդիկ չկան աշխարհում։ Ամենասքանչելին Հիսուսն է։ Ինչքան սքանչելի բաներ կան աշխարհում, Հիսուսից է բխում։ Ոչ մի մարդի չի բխում, սքանչելների սքանչելին ինքն է։ Չկա նրա նմանը, նրա նման վեհ։ Ամենալավ մայրը իր երեխային 10 ժամ չի կարա գիրկը պահի, բայց այնքան սքանչելի Աստված, հավիտյան իր գրկում լինես, չես ծանրանա, նա սքանչելների սքանչելին է։ Եթե նա է սքանչելի, նրա ամեն ինչ նա սքանչելի, ելում հետ խորհուրդանեմ բաց իրանից, ում խորհուրդանեմ, ամենասքանչելին ինքնա, ամենափառավոր ինքնա, ամենագեղեցիկ ինքնա, ամենը ամեն բանի մեջ ինքնա, ալելույա Տիրոջ, իմ համար ամենասքանչելին, ամենափառավորյալ, ամենաօրհնյալ Հիսուսն է, ալելույա նրան, նրանից բացի ում հետ խորհուրդանեմ, ինչքան անխելք դիտեմ, իմ հետ խորհուրդանեմ, կամ ինչ-որ մարդի, խորհուրդ եմ անում նրա հետ, խորհրդակցում եմ, Սուրբ Հոգու հետ խորհուրդ մեջ եմ մտնում, որպեսզի Սուրբ Հոգին ինձի խորհուրդ տա, նրա խորհուրդով ապրելով հավիտյան կապրեմ, նրա խոսքով ապրելով հավիտյան կապրեմ, նա դառնում է իմ խորհրդակիցը, իմ հզոր խորհրդակիցը, իմ փառավոր խորհրդակիցը, Հիշեցրեք, ինչ աղոթ եմ ասեմ, Տեր, քո ուզածն եմ անում։ Հիսուսը ինչի համար այդքան սքանչելի էր, որտեղ նա երկի վրա իր կամքով ոչինչ չարեց որպես մարդ, ասեց, ինչ տեսնում եմ, հայրս անում, էն եմ անում, ինչ տեսնում եմ, հայրս անում, ես էլ պետի այդ խորհրդակից հետ այնքան մտերմանամ, որ ինչ տեսնեմ, հայրս անում, էդի անեմ։ Այդ ժամանակ նա գտարնա իմ հզոր Աստվածը, ես որ նա խորհրդակից անեմ, նա իմ կյանքին մասնակից լինի, իմ առաջնորդ լինի, ինձ սովորացնի, ինքը գտարնա իմ հզոր Աստվածը։ Հենց նա չի դառնում մարդի հզոր Աստված Աստված, երբ որ հզոր Աստծուն ես ճանաչում, մոտիկ անում ես, դրամար դարմակո հավիտենական հայրը, փառավորվի նրանը։ Եսօր որտեղ ես հասել, որտեղ ես հասել, նա քո սքանչելինա, դու խորհրդակցություն ես անում իր հետ, խորհուրդ ես անում, նա քո հզոր Աստվածը դարելա, նա քո հզոր հավիտենական հայրը, իսկականից հայր։ Ես մի անգամ մի տեղեի մեկին հարցրեցի, ասի, հայր մեր աղոթում ես, թե արտասանում։ Դե ասեց, աղոթում եմ, էլի հայր մեր։ Ասի, որ գալիս ես, ասում ես, ով հայր մեր, քո ներսը զգում ա, որ Աստված քո հերն ա։ Թե ուղղակի հենց նեց ես հայր մեր արտասանում։ Ասի, օրինակ ես, որ ասում եմ, հայր, հայր, ես զգում եմ, որ նա իմ հայրն ա, ալելույա նրան, փառավորեք նրան, նա իմ հավիտենական հայրն ա, և իմ խաղաղության իշխանը կլնի հավիտյան։ Ապրեք ես խոսքով, վայելեք ես խոսքով, քայլեք ես խոսքով, և ես խոսքը ձեզ կյանք կտա։ Նորից եմ կրկնում էստեղի ուսուցումների նպատակը, որ դու դառնաք Աստծո մարդ, նվիրված լինեք, Տերը ջախջախի ձեզ, սարքի իր մարդը, սարքի իր անոթը, հասկանում եք, քո Աստված ինչ ջախջախի, ոնց կուզի ջախջախի, մեկա ջախջախելոց ընձի ընտիր անոթա սարքելու, ցույց տվեք մի մարդի Սուրբ Գրքին,
որի հեղինակը Աստված է ճաղճախման եւ նրան Աստված փառավոր մարդ չան է, չկա այդպես մեկը, Մոսեսը, Հովսեփը, Հակոբը, Եղյան, Եղիսեմ, բոլորը, ում որ ճաղճախել Աստված, նրան տարել է ճանապարով, նրան հասցրել է փառավոր, փառավոր սքանչելի մարդադարձրել, եւ այդ մարդկանց անունները գրված են Սուրբ գրքում։ Աստված ուզում է ճաղճախել ինձ ու քեզ, եթե ես համաձայնվեմ, ուզենամ իր հետ ապրեմ, ուզենամ Աստծո մարդ դառնամ, ուզենամ կյանքս նվիրեմ Հիսուսին, Հիսուսը ինձ ճաղճախի, որ իր մարդը դառնամ։ Իսկ երբ որ մենք չենք ուզում Հիսուս ճաղճախ մեզ, մեզ ճաղճախում է կամ Սատանան, կամ մարդը։ Ինչքան հոգիներ եմ ճանաչում, մարդկանցից ճաղճախվել, գնացել են, հեռացել են եկեղեցուց։ Քանի մարդ եք ուզում ասեմ, ասում է, «Անես բան արեց գլուխս, յաստապատուս եկա»։ Ով ճաղճախեց նրան, մարդը ճաղճախեց։ Ասում եք, Սատանան է կամ ճաղճախում մարդին, կամ մարդն է ճաղճախում, երկու դեպքում էլ հաղթանակ գոյություն չունի։ Վերադարձ նույնիսկ քիչ մարդիկ, որ կարողանան վերաբերեն, վիրավորված մարդը չի բժշկվի, դժվար է բժշկվել, կայթակված մարդիկ չեն բժշկվում, դրա համար չեմ ուզում ոչինչ, ոչ քեզ, որևէ մարդ ճաղճախի, Սատանան ճաղճախի, Սատանայի ճաղճախածը, մարդի ճաղճախածը դժվար է բժշկվում։ Գեզին ում ճաղճախածներ, Հուդանում ճաղճախածներ, Անասապիրանում ճաղճախածներ, ում ճաղճախածներ, Սատանայի։ Այսօր եթե դու մեղքը սիրում ես, քեզ ճաղճախում է Սատանան, իմացի, քեզ ճաղճախում է Սատանան, քո ճաղճախողը Սատանան է, Աստված չի։ Եթե դու մարդկանց հետ պրոբլեմ ունես, քեզ ճաղճախում են մարդիկ, եվ այդ ճաղճախից ենքան վիրավորվես, ենքան հիասթափվես, հավատքից էլ հիասթափվես, պաշտամունք էլ չես տա, սուրբիք էլ չես կարդա, աղոտք էլ չես անի։ Քանի մարդիկ է, ուզում ասեմ, այդպիսի մարդիկ, և Սատանայի ճաղճախված, և մարդկանցից ճաղճախված, բայց Աստծո ճաղճախածը փառավոր մարդիկ են, սքանչելի մարդիկ են։ Դրա համար ես փափագել եմ, Տեր ասել եմ, ինչպես կուզես կոտրի, ինչպես կուզես ինձ արհամարել դու, մի լակ քո ձեռքը թող ճաղճախի ինձ, ալելույա Տիրոջ, Սատանան, մարդիկ թող չճաղճախեն ինձ, ինչ ճաղճախը դու լինես։ Եվ ես տեսել եմ կյանքի մեջ Աստծու ճաղճախման գործը, և լացելով ասել եմ, Տեր, շնորհակալ եմ քեզանից, որ դու ես ճաղճախում ինձ, ես շատ շնորհակալ եմ, որ դու ես ճաղճախում ինձ, որտեղ նրա ճաղճախածը պլպլած պատրուգը չի մարում, փշրված եղեգը չի փշում մինչև էր կոտրտում, նա շվի է սարքում և քեզնով փառավորվում է։ Այսօր ովքեր ուզում են Աստված ճաղճախ իրանց, նրանք երանելի մարդիկ են, բայց վայ քեզ, որ քեզ ճաղճախողը Սատանան է, և պակասը չի, որ մարդն է։ Նայեք, այսօր ինչից եք ճաղճախված, Սատանայից ճաղճախված մարդկանց հետևանքը, Սամսոնին ով ճաղճախեց, հա, ճաղճախեց, չէ, տեսնում եք, մարդիկ կան, որոնք ճաղճախում են Սատանայի կողմից, մարդկանց կողմից, բայց ով որ ճաղճախում է Աստծո կողմից, նա ընտրյալ մարդ է, նա Աստծո մարդ է, Աստծո սիրելին է։ Ինչ եք ասում, Աստծո կողմից ճաղճախվենք, թե Սատանայի մարդկանց? Այս հարցը դրված է մեր առաջ, այսօր մենք պետք է որոշենք, ում ձեռքը ճաղճախի մեզ, ում ձեռքը ճաղճախի մեզ։ Ես ասում եմ, Տեր,
քո ձերքը թողի ինչ ջախջախի, որ ես էլ Հովսեփի նման ասեմ, ոչ թե ես, Աստված պիտի տա Փարավոնին խաղության պատասխանը, ջախջախվավ նրա եսը, ջախջախվավ իրա փառքը, ջախջախվավ ամեն ինչ, իրանից ոչինչ չմնաց, լրիվ խաչվավ, եւ նրա մեջ ապրեց Աստված, Փառավորվի նրա անունը, Պողոս առաքյալը այդ ջախջախվողն է, բոլոր առաքյալները Հիսուսի ջախջախված մարդիկ էին, եւ նրանք այնպես ջախջախվան, նայեք, ես կարդում եմ այս խոսքերը, հոգով լացում եմ եւ փառք եմ տալիս, որ այսպիսի մարդիկ կան երկրի վրա, մարդիկ ապրում են երկրի վրա, այսպիսի բանով ագրան, այն օրը մեծ հալածում եղավ Երուսաղեմի մեջ, մեծ հալածում, սպանում են առաքյալներին, սպանում են քարոզիչներին, ասում է եկեղեցու վրայով, եւ առաքյալներն զատ ամենացիրության եղան, տեսնում եք, ինչքան մեկացած են, առաջ Քրիստոսին զարգվավ, հոտը ցրվավ, առաջկետը ցրվավ, բայց հիմա Հիսուսի փոխարեն առաքյալներն են մեկացած, Աստու մեջ մեկացած մարդիկ են, Աստու հետ ապրող մարդիկ են, Աստված քայլում է այս մարդկանց մեջ, եւ նրանք մեկ են, նրանց հալածանքը չբաժանեց, Փառավորվի նրա անունը, եկեղեցին ցրուցրև աղավ, բայց առաքյալները մնացին տեղում, Փառավորվի նրա անունը, Աստված ուզում ա, որ եկեղեցին այսպես ամուր լինի, Սուրբ Հոգու զորությամբ լինի, հոգով քայլի, հոգով ապրի, աշխարհը ամեն ինչ ուրացած լինի, դրա համար, եթե դու ուզում ես, Աստված ջախջախի քեզ, դու համաձայնվի, խոնարհվի, ցածրացի, անձդ ուրացի, տուր Հիսուսին, դիսը քեզ ջախջախելով քասնի, քո չափով, քո ավատքի չափով ա ջախջախելու քեզ, քեզներ չի ջախջախի, որ փշրի քեզ, քեզներ չի ջախջախի, որ պրպլաս պատրուգը մարեսնի, չի անի դա Աստված, լսեք, ինչքան նայում ենք Սուրբ գրքի մեջ, ամեն մարդին իր կարողության չափով, իր հավատքի չափով ջախջախելով տեղ հասցրեց, հոբին տեսեք, շատ ծանր էր հոբի համար, բայց ինչ էր ասում հոբը, ինձ սքանչելի բաներ անելով չէի հասկանում, դու սքանչելի բաներ էր անում իմ մեջ, իմ հոգու աշխարհում, ինչ ջախջախում էր, տեսեք, մի հատ հետաքրքիր համար եմ ուզում կարդամ, հոբի գրքից, շատ հետաքրքիր համար է, շատ հետաքրքիր համար է, այդ համարը ինձ շատ զարմացրել է, տեսեք, որտեղ ամենակարողի նետերը, ամենակարողի նետը Աստու խոսնա, իմ ներսի դիսը, որոնց թույնը իմ հոգիս կծծե, կխմե, տեսեք, հետաքրքիր է, ինչ է խոսում ստեղ, այստեղ հոգևոր գաղտնիք է, որտեղ ամենակարողի նետերը իմ ներսի դիս են, որոնց թույնը իմ հոգիս կծծե, նայեք, սա գրված է հոբի 6-ի 4-րդ խոսքը, ամենակարողի նետը իմ հոգուս մեջ թույն արտադրում, թույն, դեք ինչ ագրած, որոնց թույն իմ հոգիս կծծե, այդ թույնը, որ արտադրում ա, այդ տառապանքի նեղության վշտի մեջ, ասում ա, ես խմում եմ, ծծում եմ այդ թույնը, այդ թույնը խմելուց հետո տեսեք ինչ առաջանում, ուշադիր նայեք ինչ առաջանում, ամենակարողի նետը իմ ներսի դիս է, որ թույն արտադրում, որ ես խմում եմ, խմելուց հետո ինչ արնում, բայց տակավին այս մխիթարություն տունամ, անվողորմ ցավի մեջ պիտի ուրախանամ, այդ թույնը խմում ա, ինչպես շատ բույսեր կա, որ թույնով սրսկում են, թույնով սրսկում են այդ բույսի վրա, բույսը չի մեռնում, ինչքան մոլախոտ կա մեռնում ա, այդ թույնը, որ խմում ա ինքը,
իր փառքը, իր եսը, իր մարդկային, ինչ կա, չկա, մեռնում է։ Դրա համար տեսեք ինչ խոսք ասում, նայեք ինչ խոսք ասում։ Բայց ստական ու բխիթանություն ամ, անվողոր ցավի մեջ պիտի ուրախանամ։ Այդ նետը, որ իմ սրտի մեջ նա, այդ թույն արտադրում ա, ես խմում եմ այդ թույնը, բայց փառավորում եմ Աստծուն։ Իմ հույսը Աստծու խոսքն ա, իմ հույսը Աստվածն ա, փառավորվի նրա անունը։ Եթե թույն արտադրում ձեր հոգու մեջ, խմեք, մի վախեցեք, կազատվեք, կբժշկվեք, մի ասեք, ինչի եղավ, ինչիսպես եղավ, խմիր այդ թույնը, այդ տարը բաժակը խմիր, այդ դժվարությունը խմիր, խմիր, մի վախեցի, Հիսուսը քեզ սովորացնում է կյանք ապրես։ Այսօր շատերը այդ թույնից զզվում են, չեն խմում։ Դրա համար էլ Աստված չի տանում այդ ճանապարհով։ Աստված օգնի մեզ, որ խմենք այդ թույնը և սովորենք ճաղճախվել Աստծու կողմանը։ Եղավ սիրելներ, կանգնենք Աստծու առաջ։